շահագործման հանձնված լիներ, շահագործման հանձնված չի։ Այսինքն երեխեք պետք էին հաճախեն, չեն հաճախում։ Ու այդ մանկապարտեզի ապագան անհայտ է, ինչա լինելու վերջը իր ճակատագիրը, ինչպես որ Երևանի մի շարք նման մանկապարտեզները։ Ինչ է լավ, պարոն Մանուկյանի հետ գնացինք այդ մանկապարտեզը նկարեցինք, հրապարակեց պարոն Մանուկյանը իր էջում։ Տեսանյութում շատ պարզ երևում է 3 րոպե տևողությամբ, որ ես ոչ ոքի հասցեին ոչ մի վիրավորական թթու խոսք չեմ հնչեցրել, այդ թվում թաղապետի։ Այսինքն չի կարա մեկը ասի Չախոյան այ սադրել է, որովհետև ինքը այստեղ այս թթու խոսքն է ասել կամ մեկի հասցեին կամ թաղապետի, ոչ մի բան չի ելել։ Որից հետո թաղապետը զանգում է, սպառնում է, այդ ձայնագրությունը հայտնի է բոլորը, բոլորը լսել են։